Հայաստանի ռեգավար ընկերներով ուսակցության ճանապարհորդում ենք դեպի Արցախ մեր զինվորներին, մեր հայրենագիտներին կողքին ըլլալու եւ հնարավորինս օժանդակելու ինչ որ պետք է։ Ու արի տեղեկություն մեր այսօր մեր ընկերները, մեր ուսակցության ճոգատները արդեն գտնվում են Արցախում ու որոշը Տիրքերի վրա են, առաջի Տիրքերի վրա մի մասը արդեն սպասում է հրահանգների։ Մեծմուրադ ճոգատը, Բարամաշ ճոգատը, Արտաշադի մեր ընկերները, ով կարող է զենք վերցնել, գրվել, արդեն բոլորը Արցախում են։ Իմ գոչը Միգելնա հետևյալը, որ այսօր շատ լուրերը իմանում ենք, որ օրհասական մեր ժողովրդի օրհասական մարտեր են գնում։ Ադրբեջանը, Թուրքը լայնածավալ ամբողջ սահմանով մեկ հարձակում են։ Մենք պետք է ամբողջ ազգով մենք միասին ընդլակ օժանդակենք Արցախի մեր հայրենագիտներին։ Այսօր առաջնահերթությունը դա է, իմ գոչը դա է, որ մորանանք բոլոր մեր մնացած հարցերը, բոլորս ամեն մարդ, ով ինչով կարող է, սրտով, հոգով ու մնացած բոլոր բաներով մենք պետք է լինենք այսօր Արցախում։ Մեր օժանդակությունը լրիվ պետք է գնա Արցախ, ու հավատացեք, հաղթանակը միշտ մերն է։